of the People's Republic of China. Good to meet you, Dr. Good to see you again. Thank you very much, everybody. Hold tight, bro. Well, thank you very much. It's a great honor to be with a friend of mine, really for a long time now, if you think about it. Շատ շնորհակալ եմ։ Ինձ համար մեծ պատիվ է լինել իմ հին ընկերոջ հետ, Չինաստանի շատ հարգված եւ հեղինակավոր նախագահի։ Մենք արդեն շատ հարցերի շուրջ համաձայնության ենք եկել եւ այսօր էլ ավելի շատի շուրջ կհամաձայնենք։ Նախագահ Սին մեծ առաջնորդ է, մեծ երկրի ղեկավար։ Ես կարծում եմ, որ մեր հարաբերությունները լինելու են հրաշալի եւ երկարատև։ Ինձ համար մեծ պատիվ է ձեզ ընդունել։ Շնորհակալություն։ A long period of time, and it's an honor to have you with us. Thank you very much. Thank you. President Trump, it is a great pleasure for me as well to meet you. And it feels very warm seeing you again because it's been many years. Նախագահ Թրամփ, ինձ համար նույնպես մեծ հաճույք է կրկին հանդիպել ձեզ։ Անցել է երկար ժամանակ ձեր վերընտրվելուց հետո։ Մենք երեք անգամ խոսել ենք հեռախոսով, փոխանակել ենք մի քանի նամակներ եւ պահպանել ենք մշտական կապ։ Ձեր եւ իմ համատեղ ղեկավարությամբ Չինաստանի հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ ընդհանուր առմամբ կայուն են մնացել։ Մեր երկրների պայմանները տարբեր են, եւ երբեմն մենք չենք կարող նույն կերպ նայել ամեն բանին, բայց դա բնական է, հաշվի առնելով, որ մենք աշխարհի երկու խոշորագույն տնտեսություններն ենք։ Քամիների, ալիքների եւ մարտահրավերների պայմաններում դուք եւ ես, որպես Չինաստան-ԱՄՆ հարաբերությունների ղեկին կանգնած առաջնորդներ, պետք է ճիշտ ուղին պահենք եւ ապահովենք մեր մեծ նավի կայուն ընթացքը։ Ես միշտ հավատացել եմ, որ Չինաստանի զարգացումը ներդաշնակ է ձեր՝ Ամերիկան դարձնել հզոր տեսլականի հետ։ Մեր երկու երկրները լիովին կարող են օգնել միմյանց, հաջողել եւ բարգավաճել միասին։ Տարիների ընթացքում ես բազմիցս հայտարարել եմ, որ Չինաստանն ու Միացյալ Նահանգները պետք է լինեն գործընկերներ եւ բարեկամներ։ Դա մեզ սովորեցրել է պատմությունը, եւ դա պահանջում է ժամանակակից իրականությունը։ Մի քանի օր առաջ մեր տնտեսական թիմերը նոր խորհրդակցությունների արդյունքում հիմնական համաձայնության եկան՝ լուծելու մեր գլխավոր խնդիրները։ Դա էլ հենց հիմք ստեղծեց մեր այսօրվա հանդիպման համար։ Պարոն նախագահ, ես պատրաստ եմ շարունակել աշխատել ձեզ հետ, ամրապնդելու մեր երկրների հարաբերությունների հիմքը եւ ապահովելու բարենպաստ մթնոլորտ մեր երկու երկրների զարգացման համար։ Դուք մեծ կարեւորություն եք տալիս համաշխարհային խաղաղությանը եւ անկեղծ եք տարածաշրջանային հակամարտությունների լուծման հարցում։ Ես գնահատում եմ ձեր ներդրումը Գազայի հրադադարի համաձայնագրի հասնելու գործում։ Ձեր Մալայզիա այցելության ընթացքում դուք ականատես եղաք Կամբոջայի եւ Թայլանդի միջեւ խաղաղության հռչակագրի ստորագրմանը, որին նույնպես աջակցել էիք։ Չինաստանը իր հերթին օգնում է Կամբոջային եւ Թայլանդին սահմանային վեճերը կարգավորելու համար եւ շարունակում է խթանել խաղաղ բանակցությունները այլ խնդիրների շուրջ։ Այսօր աշխարհը կանգնած է բարդ մարտահրավերների առաջ։ Չինաստանն ու Միացյալ Նահանգները, որպես խոշոր երկրներ, կարող են կիսել իրենց պատասխանատվությունը եւ միասին անել մեծ ու գործնական բաներ՝ ի շահ մեր ժողովուրդների եւ ողջ աշխարհի։ Սպասում եմ ձեզ հետ քննարկել մեր երկու երկրների եւ ամբողջ աշխարհի համար կարեւոր հարցեր։ Շնորհակալություն։ Thank you very much. It's great to have you all. Thank you very much. Շատ հաճելի է ձեզ այստեղ տեսնել։ Շնորհակալ եմ բոլորին։ Why did you change your nuclear plans? Why are you going to be doing more nuclear testing? Պարոն նախագահ, ինչու փոխեցիք ձեր միջուկային ծրագիրը, ինչու եք նախատեսում իրականացնել նոր միջուկային փորձարկումներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլորին։ Okay, we're heading out.